Ուրեմն դասադուն վատ վիճակի մեջ կերն էլի, առողջական, ոչ էլ ֆինանսական վիրահատության ծանր շրջան կունենա, այն աշակերտները, ում հանդեպ որ բանը դասադուն խիստ եղել է, դասից դուրս եղել է, կոպտել է, այն փայտիկով ծեծել է, այդ երեխեքը կհասնեն, իրանք թիկունքին կային ինքը, ով որ ասենք լավ է վերաբերվել, բան, դուք вообще։ Իրանք այդ չար աշակերտները, աշխուժ աշակերտները թիկունքին կային ինքը դասադու է։ Այսինքն խստությունը, ես եմ իմ խիստ դասադուներից հիշեմ։ Իմ խիստ դասադու շնորհակալ եմ։ Գազարյան ենք ունեցել, խիստ էր, բայց շատ, գիտես ինչ է, համով խստություն էր, համով խստություն էր։ Կակո, ուղիղ շաբաթը առաջ, լսե, Հասանը զանգեց, թե մերս Հասանին դաս է տվել ինստիտուտ։ Այս Սամվելին։ Հա։ Զանգեց, թե մորդ կուզեմ տեսնիմ, կսե։ Կսեմ ինչ որ, կսե ամենախիստ բանն էր, կսե էդ իրա պզդիկ հալով 48 հոգի մի ադմ չէին կռնա ձենը հանեին, էլի։ Հա, կսե ես է կսե խմբից խաբար չեմ, գուկամ դասի, կսե խումբը դասից փախել է, մեր հետ կսե ուրտեղ է, ես իմ ուրտեղ է, կսե ես է, ծո ելավ ծաղիկները առավ, եկավ մեր տուն, մորս տեսավ, նստան իրար հետ խոսացին, մերս էլ հուզվել էր։